Պարոնավուտ, ասեմ, Կարոլե պատերազմից հետո կարծես լուրջ իրավիճակ է փոխվել մեր երկրում, ինչպես կառավարման, այնպես էլ հասարակության տրամադրությունների առումով։ Ինչպես եք մեկնաբանում դուք։ Իսկապես, այս Կարոլյա ռազմական գործողությունները, որ իրականացվեց Ղարաբաղի դեմ, փոխեց ընդհանրապես մեր հասարակության մտածելակերպը և բոլոր այն բացասական կողմերը, որոնք մինչ այդ իշխանական վերնախավի կողմից գեղեցիկ քվարկում էին, դա ուղղակի բացահայտվեց և հասարակությունը տեսավ այն, ինչը որ մենք բոլորս տեսանք և հասկացանք, որ այս ճանապարհը այն, ինչ որ մենք մինչև այսօր, այս վերջին մի քանի տարիների ընթացքում որդեգրել էինք, դա այնքան էլ իրեն չի արդարացնում և անհապաղ պետք է միջոցներ ձեռնարկել։ Շատ կարևոր է, որ հասարակությունը ոչ միայն հասկացավ, որն է խնդիրը, այլ նաև պատրաստական է այդ խնդիրներին լուծում տալ։ Ես ընդհանրապես այդպես կոչված քաղաքական վերնախավի գործունեությունը կբնութագրի մինչև Կարոլյա այս գործողությունները ռազմական և դրանից հետո։ Այդ յուրաքանչյուր քաղաքացու մեջ բան փոխվեց։ Եթե մոտավոր հաշվարկներով հանրապետականի հանրապետական կուսակցության էլիտայի մեջ կար կարծիք, որ իրենք գոնե մի 15-20% հասարակության մեջ ունեն քաղաքական առումով, ոստիկանություն քվել, ապա պատերազմը բացեց բոլորի աչքերը և ես կարծում եմ նրանք ոչ միայն հիմա այդ 15-20% չունեն, այլ նույնիսկ բացասական իմաստով ունեն կարգավիճակ, ոչ ոք այլևս չի հավատում, ոչ ոք չի հավատում նրանց որևէ խոսքին։ Կարծում եմ անհապաղ պետք է հետևություններ անեն և իրենք, և մեր հասարակությունը։ Բնականաբար իրենց հետևությունների հետ մեծ լուսեր չեմ կապում, որովհետև ակնհայտ այն, ինչ որ արվում է հիմա պաշտպանության նախարարությունում, ասենք շարքային, կարելի ասել, շարքային պաշտոնյաների փոփոխություններով, որևէ բան չի փոխվի, նույնիսկ Հանրապետության նախագահը այդ մասին խոսելա, պետք է գլուխներից բռնել, բայց հիմա ոնց որ թե սկսել ենք ոչից մաքրել, և կարծում եմ անհնար է այն էլ պաշտպանության նախարարության պես փակ կառուցում զբաղվել ինչ-որ դրամաշորտություններով կամ չկատարել իրենց զինվորական պարտականությունները և դա մնա աննկատ։ Հետևաբար պետք է անհապաղ միջոցներ ձեռնարկել և դա ամենաբարձր մակարդակով պետք է լինի։ Ինչ է այ պետք, որպեսզի ենթադրենք պաշտպանության նախարարը հեռացվի իր պաշտոնից։ Այն, ինչ անհրաժեշտ է, նվազագույնը ունենք։ Ունենք տարածքների կորուստ, ունենք խնդիր, որը չի լուծվել, ունենք մեծ քանակությամբ զոհեր, դա սարսափելի է զոհերի մասին, երբ խոսում ենք, երբ տեսնում ենք այն երիտասարդները, այն զինվորները, որոնք պաշտպանում են հայրենիքը, և այդ քանակությամբ զոհեր, դա ուղղակի սարսափելի է։ Եվ չեմ խոսում այն մասին, որ կորցրել ենք տարածքներ, 1 մետր, 1 մետր տարածք ենք կորցրել, և այդ 1 մետր տարածքի համար, այսօր գլխավոր թիվ 1 պատասխանատուն կամ պատասխանատուններից մեկը առնվազն պետք է զրկվի իր պաշտոնից, որովհետև մենք պետք է հավատանք մեր բանակին, իհարկե մենք բանակին հավատում ենք այն առումով, որ դրանք մեր երեխաներն են, մեր եղբայրներն են և այլը մեր ընկերներն են, բայց այն, ինչ վերաբերում է բանակի ղեկավարությանը, այդ հարցում մենք պետք է հավատ ունենանք և առանց հավատի որևէ բան չի ստացվում։ Մինչև այս վերջին ժամանակները բոլորս գիտեին, որ տարբեր տեսակի ոլորտներում թալան է կատարվում, հողեր են յուրացվում, ինչ-որ բաներ են անում, պետական լծակներն են չարաշահում և այլը, և այլը։ Բայց բոլորը մտածում էին, որ գովն է բանակի հարցում, նման դեպքեր չպետք է լինեն,
Բայց այս պատերազմը, այս 4-օրյա ռազմական գործողությունը ցույց տվեց, որ բանակում էր նույն վիճակն է եւ նույնիսկ պատահար։ Հետևաբար սա շատ վտանգավոր է եւ հասարակության մեջ կա ահավոր մեծ հավատի կորուստ։ Ես չեմ կարծում, որ այս իշխանությունները կկարողանան այդ հավատը վերականգնել, դա գրեթե անհնար է, գրեթե անհնար։ Այս իշխանությունները դա չեն կարողանում։ Պետք է շատ լուրջ գործողություններ, շատ լուրջ գործողություններ, որպեսզի հասարակության հավատը վերականգնի։ Իսկ անհավատ հասարակությունը բնականաբար գործում է նաև հույսը, իսկ հույսը գործելու դեպքում մեզ սպասում է լավագույն դեպքում բարեհաջող արտագաղթը։ Մեր տարբերակը ուղղակի ինչ չեմ ուզում խոսել սարսափելի։ Հայրենիքը կորցնելու վտանգի առաջ ենք անում։ Եվ այսօր կոսմետիկ վերույթի բաներան կամ անդեմ պաշտոնյաներ նշանակել, որ նույնիսկ միջին մակարդակից ցածր մակարդակի մարդիկ են, այնինչ այսօր պետք է նշանակվեին այն մարդիկ, ովքեր պրոֆեսիոնալ են, ովքեր ճանապարհ ունեն անցած, ովքեր խելացի են։ Դա ի՞նչ կապ ունի, որ ենթադրենք քաղաքական այլ հայացքներ ունեն։ Այսինքն ստացվում է պատերազմը վերածում են քաղաքական ինչ-որ մի երևույթի։ Սա կարծում անթույլատրելի է, եւ սա մեր հայրենիքն է, սա մեր բոլորիս հայրենիքն է, եւ եթե որևէ մեկը կարծում է, որ ասենք շքեղ բնակարաններ Երևանում ունենալը ամենակենտրոնում, եւ թանկարժեք մեքենաներ ունենալը, դա իրենց ապահովագրում է այն բանից, որ հայրենիքը կորցնելու դեպքում դրանք կմնա իրանք, կարծում չարաչած սխալվում են։ Իսկ եթե դրա մասին չեն մտածում, չեմ մտածում, նշանակում է, ուղղակի իրանք առնվազն մտածելու ունակություն չունեն։ Սա անթույլատրելի երևույթներ է։ Ես ամենը կարող եմ մի օրինակ բերել, այս գործողություններից հետո, ռազմական գործողություններից հետո ես Երևանի փողոցներում տեսա մեքենա, 7-րդ մոդելի BMW մեքենա, որը գնվել էր BMW-ի սալոնից, ամենավերջինը, որ եթե չեմ սխալվում, մոտավորապես մի 200,000 եվրոյի կարգի գինը, մեքենա, որ ունի պաշտպանության նախարարության համարանիշ։ Հիմա, եթե նույնիսկ այս վիճակում պաշտպանության նախարարությունը կարող են այսպիսի շռայլություններ տուտել, իդեպ ասեմ, մի քանի մոդել 9-ն էլ վարչի կարելի հանգիստ օգտագործել, ինչ կարիք կա ասենք այդ կարգի շռայլություններ անել, և դրանով մանգալ նոնե այս տեսակ հարցերում պետք է ուշադրենք 200,000 եվրոյով կարելի էր գնել մի քանի ամենայն դեպս զինատեսակներ, որոնցով մեր կամ գիշերային տեսնող սարքեր եւ այլ եւ այլ։ Բայց մարդկանց մոտ բան չի փոխվում։ Հետևաբար ես նաև կամ այն մարդիկ, ովքեր ինպես են մտածում, ունեն իրավունք մտածելու, որ այս մարդկանց ոչինչ չի փոխի, և այս մարդկանց հետ որևէ հույս կապել անհնար է։ Հետևաբար պետք է գնան ռադիկալ քայլերի, վճռական այլ քայլերի, և փոխել իշխանությունը պարզապես։ Եղավ, շնորհակալություն, տեսագործան շարունակությունը հաջորդի։